Եթե փորձենք, Դավիթ, դիտարկել Թրամփի խաղաղության խորհրդի կազմը Գազայի հարցով, որևէ հաշվարկ կարող ենք տեսնել տակը։ Ինչպես տեսնում ենք վերջին զարգացումներով, որպես այդպիսին հստակ քաղաքականություն չկա, կա խորհրդի կազմ, որը հստակ է ավելի, ղեկավորում է հենց ինքը Դոնալդ Թրամփը, եւ կան խորհրդի անդամներից Մարկո Ռուբիոն, Ուիթքոֆը, կան կարևոր այդպիսի քաղաքական գործիչներ, թե Միացյալ Նահանգներից, թե Մեծ Բրիտանիայից, սակայն վերջին հայտարարությամբ կան նաև հրավերներ տարբեր երկրների ղեկավարներին։ Նույնիսկ Հայաստանի Հանրապետության հրավեր ուղարկվել, որը մենք ընդունել ենք, ինչպես նշեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, սակայն որպես այդպիսին, թե որ երկրները կլինեն, թե ինչ պետք է անեն, հստակ չկա ինչ-որ քաղաքականություն, որ նրանք ինչ-որ մասը պիտի լինի, մյուս մասը չլինի։ Կա ինֆորմացիա, որ չկա պաղեստինյան ինքնավարության այդ ղեկավար կազմը այդ խորհրդում, կա եւ առանձին կառավարող խումբ, որտեղ պետք է լինեն, այսինքն այդ Գազայի խաղաղության մեջ ներգրաված երկրները, հարևան Եգիպտոսը, կար Կատարը, Թուրքիան եւ մի շարք այլ երկրներ, սակայն այդտեղ էլ կա հակասություններ, քանի որ օրինակ Իսրայելը դեմ է, որ Կատարը եւ Թուրքիան որևէ ներկայություն, որևէ ինչ որ գործողություններ կատարեն Գազայի տարածքում, մեղադրում է, որ նրանք աջակցում են Համասին։ Եվ դա զարմանալի չի, քանի որ Կատարը անցած տարի դեռ միջնորդական դեր էր կատարում եւ Իսրայելը հենց հարված կատարեց Կատարին, պատճառաբանելով, որ այնտեղ է գտնվում Համասի ղեկավարը, որը կառավարում է։ Այսինքն նման քայլով արդեն իսկ կասկածի տակ էր դրված Կատարի միջնորդական դերը։ Դավիթ, կա կասկածանք, որ Թրամփը ուզում է ՄԱԿ-ին հակակշիռ ստեղծել այս խորհրդով։ Կարելի է ենթադրել, քանի որ Թրամփը հայտարարել է, որ այնտեղ չեն ծախսվի այս խորհրդում մեծ գումարներ, չեն մսխվի գումարներ, չեն լինի պարգևավճարներ եւ այսպիսի բաներ, այլ կծառայեն բացառապես տեխնոկրատ խնդիրներով, այսինքն չեն զբաղվելու քաղաքականությամբ, տրվելու է այդ երկրներին կամ անդամներին որոշ ոլորտներ, որոնք նրանք պետք է զարգացնեն։ Այսինքն այս խորհուրդն է որոշելու Գազայի ճակատագիրը։ Չէ, Գազայի ճակատագիրը որոշելու է կառավարող մարմինը, որի ղեկավարը Դոնալդ Թրամփն է։ Դեռ հստակություն չկա, որովհետև Իսրայելն էլ ասել է, որ իրենց հետ համաձայնեցված չէ։ Կա կառավարող խորհուրդ, Ես միգուցե սխալ ձևակերպեցի հարցը։ Այս խորհրդում է ձևակերպվելու Գազայի ճակատագիրը։ Քաղաքական առումով ոչ, քաղաքական առումով արդեն գործադիր մարմինը, որտեղ սահմանափակ քանակությամբ երկրներ են լինելու։ Իսկ այս ծրագրով Թրամփը անդամ երկրները, այդ կառույցի անդամ երկրներ են լինում։ Պաղեստինցիներ են ենթադրում լինելու։ Ոչ միայն, տարբեր երկրների ղեկավարներ են լինում։ Պաղեստինը դեռ պետք է Համասի զինաթափում Համասի։ Բացառությամբ Համասի, այո, եւ նույնիսկ ասել են Արևմտյան ափի այդ կառավարող ղեկավար կազմն էլ դեռ պետք է չլինի, սակայն ըստ ամերիկյան որոշ լրատվականների ասվում է, որ նրանց պետք է ընթացքում հանձնվի կառավարումը Գազայի։ Ներկայում պետք է նախապատրաստվի Գազան, որ հանձնվի ղեկավարությանը պաղեստինցիների։ Չկա ժամանակացույց, որը ինչ է, հա։ Հստակորեն չկա որևէ, դեռ երկրորդ էտապն է խաղաղության այդ ծրագրի, որը Թրամփն է առաջ քաշել։ Քրդական հարցը ինչու է ակտիվացել։ Քրդական հարցը տարբեր երկրներ օգտագործում էին տարիների ընթացքում։ Սիրիայում են ակտիվացել, քանի որ դեռ 2025 թվականին պայմանավորվածություն կար, որ պետք է քրդական Թուրք-սիրիական սահմանին է բախում։ Այո, ակտիվացել էին քրդերը նույնիսկ Իրանի տարածքում, սակայն Սիրիայինը փոքր-ինչ տարբերվում է, քանի որ նրանք ձգտում էին ինքնավարության, սակայն ինչպես տեսնում ենք, զրկվում են այդ իղձը կատարելու ցանկությունից, քանի որ ինչպես տեսանք վերջին ժամերի ընթացքում ԱՄՆ բանագնացը հայտարարեց, որ քրդական դեմոկրատական ուժերը Սիրիայում ստեղծվել էին այն բանի համար, որ դիմակայեն Իսլամական Հանրապետության զինյալներին, որ եւ պատճառաբանում են, որ այժմ Սիրիան ունի կանոնավոր իշխանություն, բանակ, որոնք նրանք կարող են կատարել այդ գործառույթները։ Այսինքն մերձ բախման հավանականությունը փոքր է, մեծ բախման։ Մեծ Այնպիսին, ինչպիսին մենք պատկերացնում ենք Մերձավոր Արևելքում կարող է լինել։ Այժմ բախումներ գնում են Սիրիայում քրդական եւ սիրիական ուժերի միջև, սակայն երեկ Թուրքիան էլ ավիահարվածներ հասցրեց Սիրիայում քրդական ուժերին։ Բավական լարված իրավիճակ է եւ շատ բարդ է ներկայացնել, որ հստակ կողմեր կան կամ պատերազմող ինչ որ զարգացումներ կարող են լինել։ Թուրքիայում օրինակ քրդերը վերջին ժամերի տեղեկություններով իրենց սոցկայքերում տեղադրած ինֆորմացիայի համաձայն մոտեցել էին Սիրիայի սահմանին, ցանկանում էին անցնեին եւ կռվեին, որովհետեւ համաձայն չէին այդ պայմանագրին, որը նախօրեին հայտարարվեց։ Մոտենանք մեզ։ Իրանում հանգուցալուծումը ընթացքի մեջ է, հանգուցալուծում է տեղի ունենում, թե դեռ շուտ է այդ մասին։ Կարծում եմ դեռ շուտ է որևէ կարծիք հայտնելու համար, սակայն հաջողվեց Իրան իշխանություններին զսպել այդ մեծ ցույցերը ճնշելու գնով։ Կարելի անվանել ճնշել կամ նրանք անվանում են պայքար ահաբեկիչների դեմ եւ ապացուցող տեսանյութեր հրապարակում։ Զարմանալի է փաստը, որ Իրանում կար օրինակ Starlink-ի օգտատերեր, ինչպես էին ներկրել, եթե սանկցիաներ կա Միացյալ Նահանգների կողմից կամ եւ այլն։ Այսինքն շատ հարցեր կա, որը երկու կողմն էլ ներկայացնում է որպես ճնշումներ կամ ահաբեկչություն, սակայն շատ բարդ է էությունը հասկանալու, որովհետեւ ինտերնետի պակասը բավական ազդում է ինֆորմացիան ճիշտ ընկալելու համար։ Մեզ ինչպիսի Իրանն է շահեկան այսպես։ Մեզ շահեկան է ստաբիլ Իրանը, որպեսզի հասկանանք ում հետ ենք աշխատում, քանի որ ունենք դեռ բաց երկու սահման։ Թեկուզ այսպիսի համակարգով։ Այսպիսի համակարգով բավական լավ համագործակցում ենք մենք, որևէ խնդիրներ չկա, մենք նույնիսկ եթե չեմ սխալվում, մինչև առևտրաշրջանառության 30%-ը մեր կատարվում է Իրանի միջոցով ապրանքաշրջանառությունը, որը բավական լավ է։ Մեզ պետք է ստաբիլ, որ չլինի, օրինակ չարժանանա Իրաքի ճակատագրին։ Իշխանության ներկայացուցիչից այսօր մի հետաքրքիր տեղեկություն լսեցի, Հայաստանն Ադրբեջանով կունենա Իրանի հետ երկաթուղային կապ։ Կարծում եմ դեռ բավական շուտ է այդ հայտարարությունները լավ վերլուծելու համար, քանի որ հայտարարությունների մակարդակով ունենք շատ հաջողություններ, բայց հողի վրա, այսպես ասած, դեռ չենք տեսնում դրա արդյունքները։ Չգիտեմ, այդ հայտարարությունները հնչում են TRIPP-ի շրջանակում, հա։ TRIPP-ի շրջանակում, եթե չեմ սխալվում, վերաբերում է Հայաստանին եւ Ադրբեջանին այդ ամենը, Իրանի մասով որևէ բան չկա։ Եթե լինի հյուսիս-հարավ կամ տարածաշրջանի ապաշրջափակում, այդ դեպքում հնարավոր է։ Իրանի մասով էլ կա, ասում են Իրանի համար էլ է շահեկան լինելու TRIPP-ը։ Ինչպես չգիտեմ։ Բախումները, ինչպես տեսնում ենք Միացյալ Նահանգների շահագրգռվածությամբ Իրանում, որ շարունակվեն, չեմ կարծում, որ կցանկանա որևէ ներդրում կատարել այն Իրանում, որը կարծում է ըստ Միացյալ Նահանգների, որ այնտեղ ծայրահեղական են կամ ահաբեկչական գործողություններ են իրականացնում։ Թուրքիան հասկացնում է, որ փետրվարից կարող է բացել սահմանը երրորդ երկրների քաղաքացիների համար։ Որ կոնտեքստում սա դիտարկել։ Ենթադրում եմ սա ուղղակի դիվանագիտական հայտարարություններ է, որ Թուրքիան որևէ գործողություն կատարում է, սակայն ինչպես տեսնում ենք, որևէ ուղղությամբ նա ոչ մի տեղաշարժ չի կատարել։ Հայաստանը երկու անգամ այդ նույն սահմանով օգնություն ուղարկեց, մեկ անգամ Թուրքիա, Սիրիա եւ Պաղեստին նույնիսկ, բայց իրենց կողմից չտեսանք հակառակ որևէ ինչ-որ օգնություն կամ բացվեր սահմանը իշա Հայաստանի։ Լավ, TRIPP-ը փոխում է Հայաստանի անվտանգային միջավայրը։ Ենթադրաբար այո, եթե աշխատի այդ նախագիծը ինչպես նշվում է, որովհետև ինչպես տեսնում ենք Միացյալ Նահանգների քաղաք պետք է կասկածել, կաշխատի թե չէ։ Տեսնելով Միացյալ Նահանգների քաղաքականությունը փոփոխվող, վստահություն կարելի հայտնել այն ժամանակ, երբ որ կա արդեն արդյունք, քանի որ նույն քրդերին Միացյալ Նահանգները տարիներ շարունակ ֆինանսավորում էր եւ ուղղակի այսօր մի հայտարարությամբ ասում է, որ ուղղակի զենքերը վայր դրեք, վերջ, ավարտում ամեն ինչ։ Տեսեք, խոսել են Ռուբիոն եւ Բայրամովը, TRIPP-ի մասով ենթադրում են, որ հավանաբար Բաքուն հետաքրքրվել է, թե այդ համաձայնագիրը Բաքվի վրա ինչ ազդեցություն կունենա Բայրամով Միրզոյանի եւ Ռուբիոյի միջև ստորագրած։ Դուք եք այդպես կարծում։ Կարծում եմ, երբ որ Միացյալ Նահանգներում հանդիպեցին մեր արտգործնախարարը եւ Մարկո Ռուբիոն, հանդիպում չեղավ Ադրբեջանի ներկայացուցչի հետ եւ զանգը ինֆորմացիոն պետք է լինի եւ այս զարգացումները, որ թե ինչպես է աշխատում, ինչ է քննարկվել, ինչ հաջողություններ ունեն, որովհետեւ ներկայացվեց նախնական թե ինչ տոկոսով ում է պատկանելու այդ հատվածը կամ ինչ պետք է կատարվի, շինարարությունը պետք է ավարտին հասցվի, այսինքն դեռ չկա բաց այդ TRIPP ճանապարհը, որ հասկանանք ձեռնտու է մեզ թե ոչ կամ աշխատում է ինչպես նշված է թե ոչ։ Ավելի հետաքրքիր է Ֆիդան Բայրամով հեռախոսազրույցները, երկրորդ անգամ են այս մի քանի օրվա մեջ նրանք խոսել, քննարկել են բաց տեքստ այդ մասին է վկայում հայ-ադրբեջանական կարգավորման հարցը։ Ինչը կարող է վիճելի լինել այստեղ Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև։ Թուրքիան բազմիցս հայտարարել է, որ իր Հայաստանի հետ հարաբերությունները կախված են հայ-ադրբեջանական հարաբերություններից։ Կարծում եմ, հենց TRIP նախագծի շրջանակում էլ Թուրքիան կկատարի իր հայտարարությունները եւ կսպասի Ադրբեջանի արձագանքին, որովհետեւ Թուրքիային ավելի շատ ձեռնտու է բացել սահմանը, որովհետեւ քրդաբնակ այդ արևելյան հատվածներում ավելի լավ է, որ կապուղի ունենա եւ կարողանա անխոչընդոտ ինչ-որ կարողանա կապ հաստատել մյուս տարածքների հետ։ Թուրքիան կուզենա, բայց եթե Ադրբեջանը չուզենա, չի գնա Թուրքիան այդ։ Ինչպես տեսել ենք վերջին տարիների քաղաքականությամբ, այդպես է եղել, ինչ որ փոփոխություններ հնարավոր է տեղի ունենան, տեսնում ենք աշխարհում ինչ փոփոխություններ են լինում։ Դեռ չեմ կարծում, որ որևէ այլ բան կլինի, որովհետև սովորականին համաձայն հայտարարություններ են, ինչ որ յուրահատուկ բան չեմ նկատել։ Հավանաբար կհիշեք, այդպիսի պատկեր հասունացել էր ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ, ուր որ է Թուրքիան գնում էր այդ քայլերին եւ այդպիսի հայտարարություններ անում, մինչեւ այն պահ, երբ Բաքուն կոնկրետ սպառնալիք հնչեցրեց, կարծեմ Շահդենիսի մասով, որ կդադարեցնի մատակարարումը դրա։ Այո, մենք միշտ դիտարկել ենք, որ Ադրբեջանը Թուրքիայի փոքր եղբայրն է, այսպես խոսակցություններ էր Հայաստանում հիմնականում, սակայն պետք է հաշվի առնել, որ Ադրբեջանը բավական լուրջ ներդրումներ է կատարում Թուրքիայի տարածքում, նույնիսկ երկրաշարժից հետո ամբողջ թաղամասեր էր վերակառուցում, վերանորոգում, ու այսինքն Թուրքիայի տնտեսության վիճակը հաշվի առնելով, այո, պետք է հաշվի առնի այն երկրներին, որոնք այդքան ներդրումներ են կատարում իր երկրում։ Այսինքն մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, որը հավանաբար կպահպանվի մինչև հայկական ընտրությունները։ Ինչպես տեսանք, Թուրքիան աջակցություն հայտնեց Հայաստանի կառավարությանը, այսինքն նրանք այո ժամանակը ձգեն, մինչև հասնեն այդ ժամանակահատվածին, որովհետև ավելի լայն եւ մասշտաբային փոփոխությունները տեղի ունենում հենց Մերձավոր Արևելքում։ Այս տարածաշրջանը մանավանդ օգոստոսի 8-ի համաձայնագրի նախաստորագրումից հետո ավելի հանդարտացել է, որովհետև ավելի ներքև արդեն որ տեսնում ենք քարտեզով, թե Իրաք, թե Սիրիա, թե Իրան, թե Սաուդյան Արաբիայի Էմիրատներ, այդ հարաբերությունները բավական լարված են ու չեն ցանկանա հավելյալ մեկ հատված էլ ունենալ լարվածության, որ բավական ծախսատար է նման կոնֆլիկտներում անընդհատ ներգրաված լինելը։ Տեսեք, մեր հակահետախուզությունը վստահեցնում է, որ ռազմական էսկալացիան գրեթե անհավանական է։ Բայց մենք ստանում ենք տեղեկություն, որ Ադրբեջանը զինվում է, Ադրբեջանը ակտիվացնում է արևմտյան Ադրբեջան խոսույթը, դա էլ հակառակի մասին է խոսում։ Հիմա պետք է հասկանալ, որտեղ է իրական Ադրբեջանը այստեղ։ Պետք է դիտարկենք բացառապես երևի պաշտոնական հայտարարությունները։ Չեմ կարծում, որ այսքան նախաստորագրումից եւ քանի դեռ Դոնալդ Թրամփի իշխանությունը կա, դեռ կարողանում է կատարել իր պայմանավորվածությունները, որևէ բան փոխի։ Դա կլինի ամերիկյան շահերի դեմ գործողություն, հավանաբար։ Դա արդեն կլինի անվան հետ խաղալ Միացյալ Նահանգները, որովհետեւ իր հովանու ներքո է նախաստորագրվել այդ ամենը եւ նա էլ ստանձնել այդ ամենը եւ 99 տարվա մասին այդ խոսույթը ինձ թվում է իզուր չէ այդտեղ տեղակայված։ Ինչ ռիսկեր մենք ունենք արաբական կողմից։ Ռիսկային է, որ արաբական հաշվի առնելով հավանական սցենարները։ Տես, եթե էսկալացիան շարունակվի, մենք ունենք հայեր տարբեր երկրներում, այնտեղ կարող է վտանգվել նրանց թե ներկայությունը, թե մշակութային մեր արժեքները, որը մենք դարեր շարունակ ունեցել ենք։ Կարող է խաթարվել առևտուրը, որովհետև Էմիրություններն ու Սաուդյան Արաբիան կարծես թե բացահայտ սկսել են հակամարտել, իսկ Էմիրատների հետ մենք բավական լավ թե առևտրաշրջանառություն ունենք, թե հարաբերություններ։ Այսինքն Հայաստանը պետք է փորձի ներգրաված լինել եւ պահել չեզոքություն տարածաշրջանում, որպեսզի գոնե չնչին վնասների մինիմալիզացնի վնասները։ Ես մտածում եի կասեի նաև Իսրայելի հետ հարաբերությունները։ Իսրայելի հետ հարաբերությունները բնականաբար պետք է զարգացնել, սակայն մենք չենք մինչև այս կատարել բավարար քայլերը, որ կարողանանք ունենալ բավարար հարաբերություններ Իսրայելի հետ, որպեսզի զսպող քաղաքականություն գոնե լինի, բայց եթե չեմ սխալվում, ունենք թե դիվանագիտական ներկայություն այնտեղ, թե հայ համայնքն է այնտեղ ակտիվ, այսինքն պետք է գործողություններ ամբողջ տարածաշրջանում կատարվի, որովհետև եթե տեսնում ենք տարածաշրջանում բոլորը բոլորի հետ կոնֆլիկտ ունեն, չենք կարող ոչ մեկի հետ չունենալ հարաբերություն, չեզոքություն պահելով, պետք է բոլորի հետ ունենանք հարաբերություն եւ փորձենք բարելավել։ Մի խոսքով, այս պահին հայ-ադրբեջանական օրակարգում որևէ ցնցում չի ակնկալվում, ինչ էլ լինի մեր շրջապատում։ Համենայն դեպս մինչև ընտրություններ դժվար լինի որևէ էսկալացիա, քանի որ կվտանգի իշխանության արդեն վերընտրվել կամ ինչ որ մի քայլեր, ու տարածաշրջանում հավելյալ լարվածության կետ ավելանալը ձեռնտու չի լինի, քանի որ Իրանում դեռ չի եկել հանգուցալուծման կոնֆլիկտը։ Երևի դրա համար էլ կողմերը այլևս չեն խոսում խաղաղության պայմանագիրը ստորագրելու ժամկետների մասին։ Այո, կողմերը ուղղակի հայտարարում են, որ կշարունակեն աշխատանքը միմյանց հետ եւ այսինքն հայտարարություններ, որոնք պետք է լինեն այդպես, ինչ որ նոր յուրահատուկ դեպի վատ կամ դեպի լավ հայտարարություններ չենք տեսնում, չենք նկատում համենայն դեպս Հայաստանի հետ կապված։ Այդ թվում եւ սահմանազատման հարց։ Այո, սահմանազատման մասին բավական ժամանակի ինֆորմացիա չունենք, բայց պետք է աշխատանքները կատարվեն, որպեսզի արդեն հասկանանք TRIPP ծրագիրը ամբողջովին աշխատում է թե ոչ, եւ արդեն հստակեցվի խաղաղության պայմանագիրը ու արդեն հանգիստ լինենք ու ասենք, որ այո, կոնֆլիկտ չի լինի տարածաշրջանում։